Թովմասարում մոտ 8000 հեկտարի վրա հացահատիկ է ցանված։ Մի փոքր անուշադրություն եւ գյուղացին կարող է կոտրած աշտակի առաջ նստել։ Հրդեհին Իշխանաձոր գյուղում ձևավորված շտաբն արձագանքել է կարճամկետներում, օգնության են հասել նաեւ հարևան համայնքների բնակիչները։ Մեծ քանակությամբ նախբարի տեխնիկային կուղարկել, որպեսզի հրդեհի դեմն առնեն, այսինքն պաշտպանիչ շերտեր ստեղծեն, 12 տարբեր վարող տեխնիկա է օգտագործվել գիշերը։ Քաշաթաղի շրջանի վարչակազմի ղեկավար Սուրեն Խաչատրյանը հրշեջների հետ առաջին գծում է։ Թիկունքում արդեն մի քանի 100 մետր հեռու հացահատիկի դաշտերն են։ Հրդեհաշիջման աշխատանքները շարունակվել են մինչև լուսաբաց։ Դրանք ղեկավարել է Արցախի հանրապետության վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Սարերի վրա, ժառերի վրա, որտեղ որ պետքա մի 3 կիլոմետր չափով անցնել ենք ու դրանից հետո դրանից վերև շերը շատ են, հնարավոր չի։ Ինչոր կրակը դեպի ներքև չի գնա։ Հրդեհը բռնկվել է 4 խոտածածկից։ Տարածված կրակի դեմ քաշաթաղցիները պայքարել են ամբողջ գիշեր։ Լուսաբացին հրշեջներին հաջողվել է մեկուսացնել վտանգը։ Կեսօրին սակայն հրդեհը կրկին բռնկվել ու տարածվել է Թովմասարի ուղությամբ։ Ժամեր շարունակ կրակի դեմ պայքարած խմբերից մեկը հանգստանում է ընդամենը ռոպեներ։ Ոչինչ, նայելու ենք, որը մոտիկա պիտի հանգցնենք, տեղափոխենք, հանգցնենք, տեղափոխենք։ Դաշտամիջյան ճանապարհները հրշեջներն օգտագործել են որպես պաշտպանիչ գոտիներ։ Մարդկային մեծ ուժերի գերլարումով մոտ 10 ժամ տևած ակտիվ պայքարից հետո հրդեհը մարել են։ Կորուստներից սակայն խուսափել չհաջողվեց։ Կրակի ճարակ է դարձել մոտ 25 հեկտար ցանքատարածություն։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, այսօր։